Հիմնադրության շնորհակալություն, որ համաձայնեցիք այս ասոցիացիայի մի քանի հարցեր շուրջեն խոսելու թերևս առաջինը Հայաստանի սահմաններում իրավիճակը չի հանդարտվում, ինչպես նկատում եք, ինչպես գիտեք, իրավիճակը բավականին լարված է, մեր ունենք դրակոցներ, վերջին շրջանում մեր դրակոցների արդյունքում հայկական կողմում զոհ է, Ալիևի հայտարարությունները կտրուկ է, իրեն վերադառնալու են նախնիների հայրենիք, ինչպես եք գնահատում ստեղծված իրավիճակը, ինչ է մեզ սպասում, իսկ բանավիճակը Ես հիշեցնեմ, որ դրանք կրակոցներ չեն, այլ դրանք հետևողական քաղաքական քայլեր են, եւ նախևառաջ իհարկե ես պետք է ցավակցությունս հայտնեմ այդ փաստորեն խաղաղ ժամանակվա ընթացքում, այդպես է կոչվում այդ պատերազմից հետո ժամանակը, բոլոր զոհվածների ընտանիքներին ցավակցում եմ, եւ հստակեցնենք, որ մենք ոչ թե նորություն ենք լսում, լինի Դալիևից, լինի նրա կրակոցները, սա շարունակական բնույթ կրող քաղաքականություն է, ընդ որում շատ հետաքրքիր է, որ Իլհամ Ալիևը ասում է, որ վերադառնում ենք մեր պապերի երկիրը, պատկերացրեք, ինքը ասում է նրա մասին, որ իրենց պապերը, իրենց ոչխարների հետ հասել են այս տարածքները հենց մեկ դար առաջ. Այդ առումով պետք է հստակեցնենք, որ նրանք ունեն այդպիսի սովորույթ, որտեղ ծնվել են, կոչում են իրենց հայրենիքը. Եվ այստեղ այն անօգնական, ես կասեի, քայլերը, որոնք որ ձեռնարկվում են Հայաստանի կառավարության կողմից, ուղղակի ցույց են տալիս, որ երկրի կառավարիչները չեն տիրապետում իրավիճակին. Այսպիսով մեզ սպառնում է ուղղակի և հստակ ազդակներ է տալիս Ադրբեջանը, որ նա Զանգեզուրի այսպես կոչված միջանցքը բացելու է ուժով, և ոչ թե նրա համար, որ Նախճեվանը ու Ադրբեջանը իրար միացնի, ինչպես որ պնդում էին նախկինում, այլ որ հենց դա ծառայի ադրբեջանցիների այստեղ գալ ու բնակվելը, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքում. Այս իրավիճակում հայտարարել մոբի և դրանով ապացուցել, որ ինչ որ ձևով մենք կարող ենք ապահովել մեր անվտանգությունը, կներեք, էլի դա քաղաքական առումով անմեղ սունակության նման մի բան է, չի կարելի, մենք ուր է բանակը, այդ ինչ է խոսում այսպես մոբի մասին, թե ինչ պետք է անեն, ինչքան գումար պետք է ծախսեն, ինչու՞ չեք խոսում բանակի ուժեղացման առնվազը նրա չքայքայելու այդ որոշակի քայլերը։ Եվ ես զարմանում եմ, որ մենք խոսում ենք մոբի մասին և տալիս է մի կարկարուն դեմքերից մեկը քաղաքացիական պայմանագիր կուսակցությունից, ամենաբարձր պաշտոնն է ինքը գրավում, այն է վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձի աներձակն է, հիմա Հայաստանում դա ամենաբարձր պաշտոնն է, և ամենա այդպես ունակ և իմաստուն քաղաքագետներից է, նա խոսում է մոբի այդ պետք է գործողությունների հետ, որոնք պետք է արվեն, որպես փրկության, այսպես ասած, քարտ, դա չի կարելի, կրկնում է, պահանջ է, վերջացրեք, դադարեցրեք բանակի քայքայումը, վերջերս նշանակված պաշտպանության նախարարն էր, թողած բոլոր հարցերը, ես բան չեմ ասում, գիտեմ, որ ինքը ի վերջո պրոֆի է, և անպայման ուզում ենք քաղաքացիական խորհրդի, Արկադի Թադևոսյանի անվան քաղաքացիական խորհրդի անդամներով ուզում ենք անպայման հանդիպենք, ես շատ կարևորում եմ սնունդը բանակում բոլոր ծառայողների, բայց չեմ կարծում, որ ամենա ցավոտ արդիական հարցը այսօր, երբ որ վտանգը կրկնում եմ, ոչ թե դա սպառնալիք է, պարզապես մեզ հայտարարում են, թե ինչ են անելու, ես համոզված եմ, որ կարելի էր սննդի հետ միասին, եթե ոչ միջև անգամ սկզբից խոսել նրա մասին, թե ինչ քայլեր են ձեռնարկվում մեր բանակը վերջապես այդ քայքայումը, քայքայման պրոցեսը կանգնացնելու համար, և այստեղ շատ հետաքրքիր է, որ այս բոլորը արվում է ժողովրդի անունով, սիրելիներս, բոլորդ,
ովքեր որ ընտրել եք, դա կապ չունի արդեն, դա ձեր կարծիքն է կամ թե պարտադրված է, թե նկարած է, կապ չունի։ Հիմա դա են, արդարացնում են իրենց բոլոր քայլերը ձեր ձայներով։ Կարող եք չէ դուք վերջապես հասկանալ, որ այն ինչ որ արվում է, դա չի վերջացել 9 նոյեմբերին։ Մենք նոր փուլ ենք մտել երկրի քայքայման։ Եվ վերջապես ուր են այդ խելոքները ՀՀՇ-ից, որոնք պնդում են, որ հենց որ Արցախը բռնակցվի, դա իմ խոսքն է, իսկ իրենց առում ասածով մնա, թողնեն Ադրբեջանում, Հայաստանը կծաղկի և խաղաղության համը վերջապես մենք կզգանք։ Որտեղ եք տղաներ, որոնք պնդում էիք դա, որտեղ եք, չէ որ խոսքը չի գնում միայն առաջին նախագահի մասին, չէ որ դա թիմ էր, և իդեպ ընտրված ժողովրդի կողմից, ինչքան էլ տարօրինակ է, 90 և 91 թվականին մենք ավելի քիչ կասկած ունենք, որ իրապես ընտրել ենք, և դա եղել է ժողովրդի ընտրությունը, և հենց այդ իշխանությունները սկսեցին քայքայել երկիրը, բացարձակապես, նահանջողական, այդ կապիտուլյանտ խոսքը հիմա եք ասում, բա կապիտուլյանտ քաղաքականության հիմքը ով է դրել, ով է ասել, որ պետք է Լեռնային Ղարաբաղը մնա Ադրբեջանում, միայն թե բարձր կարգավիճակով, ինչ կարգավիճակի մասին էր խոսքը ընդհանրապես, այդ ով էր հույսերը փայփայում, որ Ադրբեջանի որևէ կառավարություն, որևէ լինի դա ընդդիմախոս կուսակցությունը, եթե գա իշխանության կամ որևէ մեկ այլը, ինչ որ մի կարգավիճակ է տալու, կարող է դուք չեք կարդում, որ Ադրբեջանը ի սկզբան է համարում է, որ այն, որ ինչը տեղի է ունեցել, մենք անընդհատ Ստալինի անունն ենք տալիս, այն է ինքնավար մարզ է, այսպես ասած կարգավիճակ է ստացել Արցախի 1/3 ընդամենը, որ Ադրբեջանը դա համարում է պատմական սխալ և դիվերս է ադրբեջանական ժողովրդի դեմ։ Ձեզ ով է ասել, որ երբևեց է որևէ մի իշխանություն Ադրբեջանից, երբևեց է մտածել է կամ արտահայտել է գոնե։ Լսել եք դուք, որ արտահայտի երբևեց է Ադրբեջանի որևէ քաղաքական գործիչ, որ մտադիր են Լեռնային Ղարաբաղին, կապ չունի արդեն Լղիմը, թե այլ տարածք, թե այն ինչ որ մնացել է, որ տան կարգավիճակ, վերջապես կարելի է չէ սթափվել, կարելի է չէ հստակեցնել, որ այն ուժերը, որոնք եկել են 90-ականների սկզբից, և այն ովքեր եկել են 18 թվականից, և պես պետք է ասենք, այսպես կոչված վերընտրվել են, նրանք կատարում են նույն ծրագիրը, այդ ծրագիրը դա Հայաստանը դարձնել տարածք, ուղղակի միջանցք, ուզում ես, ինչպես ուզում ես կոչի, միջանցք է, ճանապարհ է, ինչ է, և պարզապես դա ծառայում է թուրք-ադրբեջանական ռազմավարական ծրագրերին, այն է ամբողջովին հայությունը դուրս մղեն այս տարածքից առնվազը, և շարունակեն, և եթե այսպես ասած հաջողեն, ավարտեն հայերի ցեղասպանությունը։ Հիմա եթե որևէ մեկը իրեն դժվար է կարդալ, թե ինչ են գրում ադրբեջանական քաղաքական գործիչները 1918 թվականից, ես կխնդրեի բոլոր դեպքերում իրազեկ լինել, ասում են կազմակերպություն կա իրազեկ քաղաքացի, լավ կլիներ, որ այդ կազմակերպությունը անդրադառնալ և իրազեկ էր, թե մենք ինչ հարևաններ, ինչ ծրագրեր ունեն այդ հարևանները, և ինչպես է պատրաստվում հայ ժողովուրդը իր այսօրվա կառավարության հետ։ Ցավոտ հարց է, և միջև անգամ թողնելով արդեն մենք քիչ ենք խոսում գերիների մասին, որովհետև բոլորը հասկացել են, որ գերիները դա զուտ կներեք խոսակցություններ են, իսկական պրոբլեմը դա երկիրը տարածք դարձնելն է։ Եվ եթե կան նրանք, ովքեր դրան համաձայն են, ապա պետք է ասեմ, որ
Դա վաղուց հայտնի է, այդպիսի մարդիկ անիծված են լինում։ Ես իմ կողմից որպես քրիստոնյա աղոթում եմ իրենց համար, որ այդ անեծքը չտարածվի իրենց զավակների և թորների վրա։